Ձերդ գերեզանցություն, Եգիպտոսի արաբական հանրապետության մեծարգու նախագահ Աբդել Ֆատահ Ալ-Սիսի։ Հարգելի հյուրեր, տիկնակ եւ պարոնակ։ Մեզ համար մեծ պատիվ է հյուրուն կարել Ձերդ գերեզանցության գլխավորած պատվիրակության պաշտոնական այցը Հայաստանի Հանրապետություն, որը հպարտությամբ կկոչեմ պատմական։ Մեր ժողովուրդների բարեկամությունը գալիս է դարերի խորքից, ինչն էլ իր հերթին շարունակում է ամրապնդվել Հայաստանի Հանրապետության և Եգիպտոսի Արաբական Հանրապետության ավելի քան 30-ամյա կայուն հարաբերություններով։ Արդյունավետ եմ գնահատում իմ գործընկերոջ նախագահ Ալ-Սիսիի հետ ունեցած բանակցությունները, որոնց ընթացքում քննարկեցինք մեր երկու պետությունների միջև այս տարիների ընթացքում ձևավորված համագործակցության լայն շրջանակը, այսօրյական ծրագրերը և երկկողմ հարաբերությունների զարգացման հետագա անելիքները։ Գովունակությամբ պետք է նշեմ, որ այսօր Հայաստանը և Եգիպտոսն արդյունավետ համագործակցում են քաղաքական, տնտեսական, գիտական, կրթական, մշակութային, զբոսաշրջային և այլ բնագավառներում։ Արդյունավետ համագործակցությունը ձևավորվել նաև մի շարք բազմակողմ հարթակներում։ Իհարկե, երկկողմ առևտրաշրջանառության ծավալները դեռ գոհացուցիչ չեն, սակայն վստահ եմ, որ մեր քաղաքական լայն օրակարգը, ինչպես նաև երկու երկրների կառավարությունների գործադրվելի համատեղ ջանքերի շնորհիվ, առաջիկայում խոշահավետ համագործակցության օրակարգն ավելի խորացվի, և մենք արդյունքներ կգրանցենք նաև թե առևտրատնտեսական փոխանակման, թե մի շարք այլ բնագավառներում։ Հարկեմ համարում արձանագրել, որ անցյալ տարիների ընթացքում համագործակցության գրեթե բոլոր ոլորտներում էական առաջընթաց է գրանցվել։ Ավելին, նշմարվում են համագործակցության նոր հերանկարներ։ Մեր երկրների միջև ստորագրվել են համագործակցության 5 տասնյակից ավելի փաստաթղթեր։ Այս շրջանակներում նաև ստորագրվեցին մի շարք այլ փաստաթղթեր, որոնք սկիզբ կդնեն նոր հետաքրքիր նախաձեռնությունների։ Դինամիկ զարգացում է ապրում զբոսաշրջությունը։ Հայաստանի քաղաքացիների համար Եգիպտոսը տարիներ շարունակ հանդիսանում է հանգստի ամենանախընտրելի ուղություններից մեկը, և տարեստարի մեր զբոսաշրջիկների թիվը զգալիորեն աճում է։ Հայաստանի կողմից Եգիպտոսի քաղաքացիների համար մուտքի արտոնագրելի վերջերս իրականացված զյուրացումից հետո ակնկալում ենք նաև եգիպտացի զբոսաշրջիկների մեծ հոսք դեպի Հայաստան, ինչը մեծապես կնպաստի հայ-եգիպտական բարեկամական կապերի ամրապնդմանը և երկու ժողովուրդների փոխադարձ ճանաչելիությանը։ Անշուշտ, նախագահ Ալ-Սիսիի հետ հանդիպման ընթացքում երկկողմ օրակարգից զատ անդրադարձել ենք նաև անվտանգային, քաղաքական և տարածաշրջանային նշանակության հարցերին։ Քննարկեցինք նաև տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելուն ուղղված Հայաստանի ջանքերը։ Չեմ կարող չնշել, որ հայ-եգիպտական հարաբերություններում առանձնահատուկ դերակատարություն ունի եգիպտահայ համայնքը, որը դարեր շարունակ ի նպաստ է բերում ինչպես Եգիպտոսի զարգացմանը, այնպես էլ երկկողմ կապերի ամրապնդմանը։ Այս ժողովուրդը երբեք չի մոռանում եգիպտացի ժողովրդի կողմից ցեղասպանությունից փրկված իր զավակներին ցուցաբերած գրկապած ընդունելությունն ու օժանդակությունը։ Լիահույս եմ, որ բազմաթիվ մարտահրավերներով լի ներկայիս ժամանակաշրջանում հայ-եգիպտական բարեկամությունը կլինի այն գործոններից մեկը, որի շնորհիվ մեր երկրները կարողանան հաղթահարել բոլոր դժվարությունները և վստահորեն քայլել դեպի լուսավոր ապագա։ Մեծարգու պարոն նախագահ, առիթ պատեհ համարելով ընդունեք նաև իմ ջերմ շնորհավորանքը ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի կողմերի 20-րդ համաժողովի COP 27-ի գերազանց կազմակերպման և գրանցված հաջողության ու դրական արդյունքների արդիվ։ Վերջին ցանկանում եմ ընդգծել հիրավի պատմական այս այցի նշանակությունը և մաղթել մեր երկու պետություններին ամուր փոխհարաբերություններ և համատեղ աշխատանքում նոր ձեռքբերումներ հանուն մեր ժողովուրդների բարօրության։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մեծ օգնական նախագահ։ Մեր բարեկամ և գտածեր Տալլահի անունով ձեր հետ գերազանցություն մեծ օգնական պարոն նախագահ Վահան Խաչատուրյան, պարոնակ նախարարներ, ներկայացնակ և պարոնակ։ Առաջին հերթին ցանկանում եմ ուրախություն հայտնել այսօր մայրաքաղաք Երևանում գտնվելով, որպես Եգիպտոսի առաջին նախագահ, որ ացել են այս հրաշալի քաղաքը, երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր, որն իր հաստատման 30-ամյակն է նշել 2022 թվականին։ Այնց, որն արտացոլում է
Եգիպտոսի հետաքրքրությամբ գնահատանքի չափ Հայաստանի հետ ունեցած իր հարաբերությունների եւ դրանք զարգացնելու համար տարբեր ոլորտներում այն զարգացնելու Եգիպտոսի շահագրգռվածությունը պատմական հարաբերությունների ընդայնումն է, որ ունի ուրույն առանձնահատկություն ժողովրդական մակարդակում, ինչը պայմանավորված է Եգիպտոսի պատմական հյուրընկալությամբ 10,000 որ հայրին, ովքեր բնակվել են Եգիպտոսում, վարժակով ներդրում են մեծ ամենատարբեր ոլորտներում, ինչպես իրենք քաղաքական, տեսական, մշակութային եւ գեղարվեստական ոլորտները։ Եվ նրանց դերը լավագույն ազդեցություն ունեցավ եգիպտական հասարակության կյանքի հարստացման գործում։ Ինչպես նաև ինձ համար շատ հաճելի է հայտնել իմ անկեղծ շնորհակալությունն ու խորին երախտագիտությունը այն ջերմ հյուրընկալության և լավ ընկերության համար, որը մենք վայելում ենք բարեկամ Հայաստան ժամանելուց ի վեր։ Քանզի այս բարեկամական մթնոլորտն արտասորվեց նորին գերազանցություն նախագահ Վահագնի հետ, այսօր ունեցած բանակցությունների մթնորդում։ Բանակցությունների ընթացքում անդրադարձ է եղել այն առաջխաղացմանը, որին հասել է Եգիպտոսը էներգիայի արդյունահանման ոլորտում, ոչ միայն գազի ոլորտի, այլ նաև կապված կանաչ ջրածնի ազգային ռազմավարության գործարկման հետ, դարձնելով այն խոստումնալից ներդրումային ուղղություն, հաշվի առնելով արդյունաբերության համար անհրաժեշտ էներգետիկ ռեսուրսների և դրա հետ կապված էներգիայի առկայությունը, արաբական և աֆրիկյան երկրների հետ ազատ և արտոնյալ առևտրի համաձայնագրերը, որոնք Եգիպտոսում արտադրվող ապրանքներին տալիս են մրցակցային մեծ առավելություններ։ Այս համատեքստում նաև հայտնել եմ Եգիպտոսի երախտագիտությունը նորին գերազանցություն նախագահ Վահագնի մասնակցության համար ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության շրջանակային կոնվենցիայի կողմերի 27-րդ համաշխարհային գագաթնի ժողովի մասնակցությունը, որը դրսերը ստեղծել ունեցավ Շարմ Շեխում 2022 թվականի նոյեմբերին, որն արտացոլում էր Հայաստանի կողմից ծավալվող ուշադրությունը կլիմայի խնդրին։ Տնտեսական ոլորտի մասին խոսելիս, ընդգծվել է երկու երկրների միջև առևտրի փոխանակման ծավալների մեծացման ուղղված համատեղ գործողությունների կարևորությունը, համարժեք երկու երկրների խոստումներից ներուժին անդրադարձ կատարելով, ինչպես նաև դրանց միջև առկա առանձնահատուկ քաղաքական հարաբերությունների իրենց ժողովրդական յուրահատկությամբ, ինչը պահանջում է ակտիվացում այդ թվում նաև երկու երկրների միջև գոյություն ունեցող տնտեսական մեխանիզմների աշխուժացում, դրանցից առավելագույն օգուտ ստանալու համար, որոնցից առաջնային է տնտեսական, գիտական և տեխնիկական համագործակցության համատեղ կոմիտենի գործարանների ֆորումը։ Բանակցություններում անդրադարձ է արվել նաև օտար երկրի ներդրողների առջև խոչընդոտները հաղթահարելու Եգիպտոսի ջանքերի և խոշոր ազգային նախագծերի վերահանմանը, որոնց Եգիպտոսը ակնատես եղավ իր ողջ տարածքում, հասնելու զարգացման և ազգային տնտեսության առաջխաղացմանը, հատկապես Սուեզի ջրածքի տնտեսական գոտում և այն առավելություններին, որոնք այն տալիս է օտար երկրի ներդրողին և նրա արտադրանքի մուտքը։ Հարևան-արաբական և աֆրիկյան երկրների մեծ թվով շուկաներ, ինչպես նաև ներդրումային ոսկե ավտոնագրի տրամադրումը։ Մենք նաև քննարկել ենք Եգիպտոսի ենթակառուցվածքների և տրանսպորտի ոլորտում ունեցած առաջընթացը, նաև այն փորձառությունը, որը վայելում են այս ոլորտում եգիպտական ընկերությունները ու միջազգային չափանիշներին համապատասխանող նախագծերը և ռեկորդային ժամանակում իրականացնելու նրանց կարողությունը։ Ինչպես նաև հայտնեցին նորին գերազանցություն նախագահ Վահագնին, Կահիրեի պատրաստակամությունը փոխանակել իր փորձառությունները Երևանի հետ այս ոլորտում, ինչպես տեխնիկական մակարդակը, ամսել մասնակցությունով Հայաստանում ենթակառուցվածքների նախագծերի իրականացմանը։ Նաև նորին գերազանցություն նախագահ Վահագնի հետ իմ ունեցած քննարկումների ընթացքում քննարկեցին ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող մի շարք միջազգային և տարածաշրջանային հարցեր, լինի դա միջազգային առաջնությունում, թե հարավային Կովկասում, որտեղ ընդգծվել է երկխոսության բանակցությունների և քրտաջան աշխատանքի կարևորությունը, հասնելու կայուն համապարփակ և արդար հայրախաղաղության, խաղաղ ճանապարհն ավարտելու և խոշորությունների համար ավելի լավ իրականություն վարժանապետի կյանք հասնելու համար, հատկապես ներկա փուլում, որտեղ ժողովրդները տարապում են կրկնակի տնտեսական առումով կորոնավիրուսի համաճարակային ճգնաժամի և ռուս-ուկրաինական ճգնաժամի հետաքրքրի լույսի ներքո։ Եվս մեկ անգամ նորին գերազանցություն նախագահ Վահագնին մաղթում եմ ամենայն հաջողություն Հայաստանի բարեկամ պետության և նրա եգիպտացիների սրտամոտ գտնվող ժողովրդի ղեկավարման գործում, և ես վստահ եմ, որ այս այցը իրական մեկնարկային կետ կներկայացնի դրանից բխող քաղաքական թափով և այն ըմբռնումով, որին ես ականատես եկա գագաթնային ժողովի մակարդակում, ամրապնդելու եգիպտահայկական հարաբերությունները տարբեր ոլորտներում, հատկապես տնտեսական ներդրումային մակարդակներում, հաշվի առնելով Եգիպտոսի փորձը մի շարք արդյունաբերական ոլորտներում, որոնք առաջնահերթություն ունեն հայկական շուկայի համար, եզրափակելով խոսքս, ցանկանում մաղթել Հայաստանի Հանրապետությանը և նրա բարեկամ ժողովրդին հաջողություն, առաջընթաց և բարգավաճում, շնորհակալություն հաջողությունների իմ անկեղծ մաղթանքներով։ Thank you.